Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Շատ տարբերվող և հետաքրքիր ֆիլմ է, դերասանները յուրահատուկ են խաղում, բոլորն ընտիր են, սիրում եմ ձեզ։ Հունանը վախենում ա, որ երեխաները կիմանան, թե ինչ ա եղել 20 տարի առաջ, գրում են հեռուստադիտողները։ Էն ժամանակ, որ Գրիշոն ասում էր՝ հեռու մնա այդ ընտանիքից, Լեային, հիմա Լեայի կողմից ա։ Մանյանին պետք է հասկանալ, անմայր երեխա է, իսկ եղբայրներն էլ շատ կոպիտ են, գոնե մի եղբորը բարիացրեք, Դիանա ջան։ Լեան մեղք ա, բա որ իմանա իր հայրն ա սպանել Լեոյի հորը, ի՞նչ կլինի էդ ժամանակ։ Դա հերիք է, որ իրենք միասին չլինեն, ախր ճիշտ չի հորդ սպանողի աղջկա հետ լինել, պետք ա հարգի հոր հիշատակը, դա ներելու, մոռանալու բան չի ախր, ինչքան էլ սիրեն իրար, չնայած վերջում միասին կլինեն։ Ներեք Մանյանին, Լեո, Դավիթ, մեղք ա, շատ անտաշի պես եք վերաբերվում ձեր քրոջը։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։